Վիճակագրական կոմիտեի հրապարակած վերջին 2024 թվականի հունվար-հուլիսի սպառողական գների ինդեքսի համաձայն բանջարեղենի գները աճել են 9.8%, բանջարեղենի որոշ տեսակներ, ինչպիսին ասեն կարտոֆիլն է, թանկացել 26.8%։ Նախորդ տարվա համեմատ աճել է նաև լոլիկի գինը։ Պահածոյացման սեզոնին տրամադրված քաղաքացիները այս փաստից դժգոհ են, ստեղծված իրավիճակում նրանց ավելի ձեռնտու է գնել պատրաստին պահածոյացվածը։ Մանրածախ շուկայում այս օրերին լոլիկի 1 կիլոգրամի գինը հասնում է 300-400 դրամի։ Լոլիկի արտահանումը ճիշտ է նվազել է, մենք ես ինչպես նշեցի 6100 տոննա այս տարի ենք արտանել, նախորդ տարի նույն ժամանակահատվածում շուրջ 14000 տոննա ենք արտահանել։ Սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի տրամադրած տվյալներով այս տարվա առաջի կիսամյակում նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ պակասել է նաև մեր երկիր ներմուծված լոլիկի ծավալը։ Ներմուծման մեծ մասը բաժին է ընկնում Իրանին և Վրաստանին։ Ներկադրությամբ լոլիկ արտահանում ենք միայն Ռուսաստան և Բելարուս։ Մանրածախ շուկայում լոլիկի գնի հետ կապված ֆերմերների կանխատեսումները լավատեսական չեն, կարծում են առաջիկայում գնի նվազում դժվար թե լինի։ Ջերմատների բերքերը արդեն սպառվում է, իսկ բաց դաշտում ցանքատարածությունները կրճատվել են։ Լոլիկը այս տարի տարվա սկզբից թանկ է եղել, մինչև հիմա եղանակային անբարենպաստ պայմանների պատճառով, ցրտահարություն, կարկտահարություն, տարբեր տեսակի հիվանդությունների պատճառով մեզ մոտ լոլիկի դաշտերի դաշտային մշակությունը բավականին վատ արդյունքներ ապահովեց, ինչի պատճառով հիմնականում լոլիկ սկսեցին վաճառել ջերմատնային տնտեսությունները։ Այդ իսկ վաճառով էլ ջերմատնային տնտեսությունները օգտվում են առիթից ու բարձրացնում գները, քանի որ շուկայում վաճառողը հիմնականում ջերմատնային տնտեսություններում աճեցրած լոլիկներն են իրացումը տեղի ունենում բարձր գներով։ Ընթացիկ տարում այս մշակաբույսի աջակցության պետական ծրագիրը չի եղել, աջակցության ծրագրի առաջնային բաղադրիչը բույսերի պաշտպանությունն է, որ պետական մակարդակով այս հիվանդությունների լոլիկից հեծի ու տարբեր այլ հիվանդությունների դեմը կարողանան առնել։ Համալիր գործողություններ են անդրադարձել, ժեշտ, որի շնորհիվ հետագայում լոլիկի գինը կմոտենա նորմային, ասում է Մնացականյանն ու բերում եվրոպական երկրների օրինակը, որտեղ լոլիկի մթերման մեծածախ գինը մոտ 40-ից 50 դրամ է։ Միջդեռ մեզ մոտ այս պահի դրությամբ խանութներում 300 դրամից ցածր գնով լոլիկ չկա, այլ կերպ հայկական լոլիկը մոտ 6 անգամ թանկ է արտերկրում վաճառվողից։ Քնարիկ Պետրոսյան, ժամը լրատվական։